Ազգովի, ես, դու, մենք, մասնակցեք Հայաստան համայնքական հիմնադրամի հեռուստամարաթոն 2013-ին գոհաբանության օրը նոյեմբերի 28-ին առավոտյան ժամը 8-ից Լոս Անջելեսի 18-րդ հեռուստալիքով։ Բարի երեկո, սիրելի այնգիստներ, ինչպես ամեն շաբաթ երեկո միանանք ուղի եթերով, մենք միջանալու ենք մեր հաղորդաշարը։ Ուրեմն այսօր շատ յուրահատուկ հաղորդում ունենք շարունակաբար անցյալ շաբթվա եւ առաջի շաբթվա հաղորդումների շարունակությունը ծանոթացնելուց ցեզ միևնույնիսկ գարավառությամբ մասին, որ մեզ մեկ հողծված էր եւ ահավասիկ կվերականգնուի Արևմտյան Հայաստանի կառավարություն, որը կոչվի Արևմտյան Հայաստանի վտարանդի կառավարություն, որով էքզայլ եղած է, դուրս տրված է մեր հայրենիքեն, այսինքն դուրս վտարված ենք մեր պատմական հայրենիքեն։ Ուրեմն շատ չի երկանցնելով, մի քանի խոսք ասեմ առաջ, որ ծանոթացնեմ մեր հյուրերը, որ ունենք Skype-ի վրա եւ մեր ստուդիոյն ներս։ Նախ շնորհակալ ենք անում, որ ներկայացան High Fund-ի միտինգին 5-7 գիշեր, արշավը կշարունակվի, Համբիկ Սասունյանի հարցով շատ շուտով շատ նորեր միտստանակ, լոյերներու գտինվի եւ տարբեր համայնքներու գտինվի, որ այդ հարցը ճիշտ տեղի, ճիշտ ծեվի ցույցերու միջոցով կազմակերպվի։ Հետակային ցեզի փոլորիտ կներկայացնենք այդ հարցը, բայց ներկայիս, որովհետև ունենք մեր մեջ հյուրեր Ռուսաստանին եւ Երևանեն, Հայաստանեն, եւ ունենք մեր ստուդիոյն ներս հյուր բարոն Ղազարյանը, Հրար Ղազարյանը, նախկին թադավոր, այսօր Միացյալ Նահանգներու մեջ կապրի մեկ տարի է, եւ ինչպես որ գիտեք, բարոն Արմենի Գարու Արմենյանը, եւ ունենք հյուրեր Երևանեն Դիգրան Փաշաբեզյան եւ Արմեն Դեր Սարկիսյան Ռուսաստանեն։ Ես պիտի թողեմ, որ իրենց ներկայացումը ներկայացնե բարոն Արմենյանը։ Այո, ուրախ ենք, որ այսօր հյուր պիտի ունենանք Skype-ի վրա, պիտի միանան մեզի Ռուսաստանեն Արևմտյան Հայաստանի խորհրդարանի ծավալող հատուկ հանձնաժողովի նախակա բարոն Արմեն Դեր Սարկիսյանը, որը գտնվի Ռուսաստան, եւ պիտի միանա մեզի հետ, իսկ նաեւ տասյալ պիտի մեզի հետ պիտի ընկերակցի Skype-ի վրա, մեզի պիտի միանա Արևմտյան Հայաստանի վտարանդի կառավարության վարչապետ բարոն Դիգրան Փաշաբեզյանը։ Ուրեմն, որովհետև մենք բոլորս կրնալալ մեզի համար երազիպես կդվի այս հնչումները մեր ականջներու մեջ, բայց մեզ համար երազիպես կթվեր, որ մենք կմտածեինք եւ կգիտակցեինք կամ կխորեինք Արևելյան Հայաստանի ազատագրումը, ռիպաբլիկ դառնալու, Արցախի ազատագրումը, եւ ավասիկ այդ երազանքը իրականության դարձավ։ Ավասիկ կտեսնանք այս ամենը, որ կգադարվեցա մեր աչքերուն առջև։ Ինչու՞ չէ Արևմտյան Հայաստան եւ Գիլիգիա, ինչու՞ չէ մնացած մեր հողերը, եւ ոչ թե երազանքներու մեջ ապրելով քալիք 100 տարիները ապրին նորեն երազներով կամ ցույցերով։ Ադորամարին խոսքը սպիտի դամ բարոն Ղազարյանին, որ սկսի մեր փաստադրել եւ պիտի հարցումներ հարցնենք մեր հյուրերուն, որ արդեն Skype-ի վրա կսպասեն։ Այո, հարգելի բարեկամները, բարև ձեզ, մենք հյուրեր ունենք Skype-ի միջոցով կապվելու ենք իրենց հետ եւ իրենք սպասում են եւ պիտի ներկայացնենք։ Առաջինը մենք եկեք խոսքը անցնենք Արևմտյան Հայաստանի վարչապետ Տիգրան Փաշաբեզյանին։ Հարգելի Փաշաբեզյան, համեցեք ձեր ուղերձը, խնդրում եմ հղեք, ողջույն հղեք մեր ամերիկահայ համայնքին, լսում ենք ձեզ։ Այո, հարազատներս, բարև ձեզ, ողջույն մեր ընկերներին, որ գտնվում են ստուդիայում, եւ ողջույններն են հղում Ամերիկայում ապրող մեր հայրենակիցներին։ Ուրախ ենք, որ միասին ենք այսօր եւ շնորհակալություն ենք հայտնում հեռուստաընկերությանը, ու միջոցով կարող ենք մեր ծրագրերը, նպատակները ներկայացնել մեր հայրենակիցներին եւ խոսել մեր ծրագրերի, մեր աշխատանքների մասին։ Նախապես ուզում եմ մի հարցի շուրջ խոսել։ Պարիս Սևագին է պատկանում այն խոսքերը, որ մտահոգությունը այլ բան չէ, եթե ոչ երկի փնտրդուկ։ Իսկ մտահոգությունը այն ժամանակ է առաջանում, երբ սպառնալիք է գոյանում։
Այսօր մեկից ավելի սպառնալիքներ կան ուված Հայաստանին եւ Հայությանը։ Եթե դրանք փորձենք խմբավորել, ապա կստանանք հետեւյալ պատկերը. Սպառնալիքներ, որոնք ուղված են Հայաստանի Հանրապետությանը, սպառնալիքներ, որոնք ուղված էին եւ ուղված են Արցախի Հանրապետությանը, սպառնալիքներ, որ իրողություններ դարձան մերձավոր արևելքում ուղված մերձավոր արևելքի Հայությանը, ես սպառնալիքներ, որ կային ուղված Սփյուռքի Հայությանը, եւ մնում են այդ սպառնալիքները։ Շարքը կարելի է ավելի երկարել, բայց իրողությունը այն է, որ մենք ունենք մեկից ավելի սպառնալիքներ եւ ունենք խնդիր այդ սպառնալիքները հասկանալու, վերլուծելու եւ դրանց դիմակայության ուղիները մշակելու։ Եվ մեր առաջարկն է, որ Հայությունը կարողանա իր մեջ ներուժ գտնել նախ եւ առաջ այդ սպառնալիքները ըմբռնելու, հասկանալու եւ ապա յուրաքանչյուր սպառնալիքին ներուժ ծրագիր գտնելու, դիմակայելու։ Մեր ծրագիրը եւ մեր ուղությունը դրանցից մեկն է, որ ուղված է Արևմտյան Հայաստանին, Արևմտյան Հայաստանի Հայությանը, մերձավոր արևելքում գտնվող Հայությանը ուղված սպառնալիքներին դիմակայելու և մեր իրավունքներին տեղ կանգնելու։ Այս ուղությունը նշված ուղություններից մեկն է, որ մենք նախաձեռնեցինք 2004-2005 թվականներից սկսյալ, բավականաչափ աշխատանքներ են կատարվել այս ուղությամբ, որը մենք կներկայացնենք ձեր հարցերի պատասխանելու միջոցով։ Ամփոփելու համար այս պահին միտքս ասեմ նաև, որ մեր աշխատանքները ուղված չեն որևէ մեկի դեմ, եթե որևէ մի կողմ ինքը այդպես է գտնում, ապա դա իր խնդիրն է, բայց մեր աշխատանքները ուղված են հանուն Հայության եւ հանուն Հայաստանի եւ հանուն նրա, որ մենք կարողանանք լավագույնս պաշտպանել մեր ժողովրդի իրավունքները բոլոր ուղություններով։ Շնորհակալություն հրավերի համար, նորից ողջույններս եւ ստուդիայում գտնվող մեր ընկերներին եւ բոլոր ունկնդիրներին շնորհակալություն։ Շատ բարի, շնորհակալ ենք պարոն Փաշաբեզյան ձեր ներգայացման համար, հիանալի քորս գդարվի եւ հիանալի աշխատանք սկսած է, որ պետք է հաղթենք այս աշխատանքի մեջ, միապանության մեջ։ Իսկ հաջորդ հյուրը, որ ունենք Skype-ի վրա, պիտի թույլ տամ նորեն պարոն Ղազարյան ներգայացնե։ Մեր հյուրն է Արևմտյան Հայաստանի խորհրդարանի ձևավորման հատուկ հանձնաժողովի նախագահ պարոն Արմեն Տեր Սարգսյանը։ Պարոն Արմեն Տեր Սարգսյանը մեզ հետ կապվել է Ռուսաստանյան Դաշնությունից։ Հարգելի Տեր Սարգսյան, համեցեք, խոսքը տրվում է ձեզ։ Շնորհակալություն։ Հարգելի հեռուստադիտողներ, հարգելի Ամերիկայի Միացյալ Նահանգների հայ համայնքի ներկայացուցիչներ, հարգելի մեր պարոն Հաջյան, պարոն Ղազարյան եւ պարոն Արևմյան, նախ թույլ տվեք ողջունում եմ ձեզ եւ թույլ տվեք հակիրճ ներկայացնել մեր գործնեության հիմնական ծրագրային ուղությունները երկու խոսքով։ Դրանք հիմնականում այս րոպեի ես կուզեմ ներկայացնել, որն իր մեջ կներառում է Ամերիկայի Միացյալ Նահանգների 28-րդ նախագահ Վուդրո Վիլսոնի 1920 թվականի նոյեմբերի 22-ի կայացած իրավարար վճիռը, Սևրի 1920 թվականի օգոստոսի 10-ի պայմանագիրը, Ռուսաստանի կառավարության 1917 թվականի 27 դեկտեմբերի Արևմտյան Հայաստանի մասին դեկրետը եւ Կիլիկիայի 1920 թվականի օգոստոսի 4-ի անկախության հռչակագիրը եւ այլ փաստաթղթեր։ Նաեւ իրավական քաղաքական ուղությունների մեջ մտնում է, ներառում է ՄԱԿ-ի մարդու իրավունքների ձևաչափի մեջ գտնվող բնիկ ժողովուրդների իրավունքների մասին հռչակագիրը, որպես բնիկ
Արևմտյան Հայաստանի հայեր ու քաղաքացիություն ինստիտուտների ստեղծման եւ կայացումը, միաժամանակ հայեր ու հարակից այլ փաստաթղթեր եւ աշխատանքներ։ Իսկ երկրորդը դա իրավական ուղղությունն է, որն կներարի իր մեջ հայերի ցեղասպանության դատապարտման եւ հատուցման ուղղությամբ իրականացվող աշխատանքները միջազգային դատական անձաններում, այդ թվում Հաագայի դատարանում։ Երկրորդը կարելի ասել իրավական ուղղության մեջ, դա իր մեջ կներարի նաև հայոց պատմամշակութային և քաղաքական արժեքների պաշտպանության ուղղությունը եվրոպական մարդու իրավունքների դատարանի մեջ և համապատասխան այլ աշխատանքները և ատյաններում այդ պաշտպանվի։ Որպես անտոպում նաև նշենք, որ այս ամենը իրականացվելու է որպես գործիքներ ունենալով, առաջինը դա Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդն էր, որը արդեն նշվեց, Արևմտյան Հայաստանի կառավարությունը և մոտակա ժամանակ արդեն ստեղծվող Արևմտյան Հայաստանի ազգային ժողով խորհրդարան, հիմքում ունենալով Արևմտյան Հայաստանի հայերի քաղաքացիության ինստիտուտը։ Շնորհակալություն։ Հարգելի Փաշաբեզյան, ես ուզում եմ հարցս ուղղել ձեզ, դուք նշեցիք, որ այս ընթացքում հենվել եք բազում պայմանագրերի և միջազգային իրավունքի աղբյուր հանդիսացող փաստաթղթերի վրա, կուզենայի դուք որոշ պարզաբանումներ տայիք չեզոքության հռչակագրի մասին և Արևմտյան Հայաստանի կառավարության կողմից կայացրած որոշման կապակցությամբ։ Համեցեք, լսում ենք ձեզ։ Շնորհակալություն հարցի համար։ Նախ ասեմ, ինչու կայացրեց այդ որոշումը։ Նախապատմությունը 80-ին և առաջին երկրորդ համաշխարհային պատերազմների փորձը, մասնակցության, հայերի մասնակցության փորձը առաջին և երկրորդ համաշխարհային պատերազմներին ցույց տվեց, որ մենք լիովին մեր ամբողջ ներուժով մասնակցել ենք երկու աշխարհամարտերի, սակայն երկուսից էլ դուրս ենք եկել փորուստներով։ Ավելին, եթե նույնիսկ կայացվել են որոշումներ, որ եւ դրանցից մեկը այստեղ նշվեց, Արմեն Տեսարյանը նշեց, Ուդրո Վիլսոնի, ԱՄՆ 28-րդ նախագահ Ուդրո Վիլսոնի կայացրած իրավարար վճիռը, եթե կայացվել են նույնիսկ որոշումներ Հայաստանի և հայության նպատակով, ապա դրանք չեն իրագործվել։ Մեկնելով այդ իրողություններից և նկատի առնելով նոր իրողությունները և իրավիճակը, որ տասնամյակի իվերիշ ձևավորվում է մեր զավոր արևելքում, մենք ուսումնասիրելով միջազգային իրավական դաշտը, համակարգը, հանգեցինք այն եզրակացության, որ նոր ժամանակներում հայությունը և Հայաստանը նախընտրելի է, որպեսզի ընտրի մշտական զինված չեզոքության ճանապարհը։ Մշտական զինված դրական չեզոքության որոշումը Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդը և կառավարությունը կայացրել են 2011 թվականի մարտի 30-ին, փաստաթուղթը կոչվում է Արևմտյան Հայաստանի հայերու և Արևմտյան Հայաստանի մշտական զինված դրական չեզոքության մասին որոշում։ Եվ որոշման մեջ կարևոր պահը, որոշումը ներկայացնեմ նաև այն հատվածները, կետերը, որոնք մենք համարում ենք առավել կարևոր։ Ինքը որոշումը 12 կետանոց է։ Առաջին կետում նշվում է, որ Արևմտյան Հայաստանի հայերու և Արևմտյան Հայաստանի մշտական զինված դրական չեզոքությունը հայտարարվում է բռնագրաված երկրամասի Արևմտյան Հայաստանի դերյուրե և դեֆակտո տարածքների վրա, նկատի ունենալով հետևյալ փաստաթղթերը. ինչպես Հայաստան Քուրդիա սահմանազատումը, համաձայն ԱՄՆ 28-րդ նախագահ Ուդրո Վիլսոնի իրավարար վճիռի 22 նոյեմբեր 2020, այնպես էլ պատմական Հայաստանի, այդ թվում Արևմտյան Հայաստանի և Հայկական Կիլիկիայի համաձայն ՄԱԿ-ի գաղութային երկրներում և
ժողովուրդներուն անհավատ անկախություն տրամադրելու մասին հրճագազելի 14 դեկտեմբեր 1960 եւ վերջապես Արևմտյան Հայաստանի նկատմամբ չեզոքությունը որպես բնիկ ժողովուրդ, որպես Արևմտյան Հայաստանի ունեցած պատկանական, ցաղումնաբանական, մշակութային, քաղաքակրթական, պետականացված, անժխտելի, անպետանելի եւ անժամացելի իրավունքները համաձայն ՄԱԿ-ի բնիկ ժողովուրդների իրավունքների մասին հրճագազելի 13 սեպտեմբեր 2007 թվական։ Այսքանը ասպային, եթե կրկին հարցեր կլինեն, մենք այս հարցի մասին ավելի հանգամանալից կխոսենք, շնորհակալություն։ Դուք ասելիք ունեի։ Այո, ես ասելիք ունեի, պարոն Փաշաբեյան, ես կուզենայի նաև որոշման կայացման հիմքերը մատնանշվեր, դա 1907 թվականի հոկտեմբերի 18-ի Հագայում կայացված, եթե կարող եք որոշակի պարզաբանումներ տալ նաև այդ հրճակագրի մասին, խնդրեմ ներկայացրեք նաև մեր համայնքի անդամները ձեզանից լսեն այդ պարզաբանումները։ Շնորհակալություն։ 1907 թվականին միջազգային ընկերակցության կողմից ընդունվել է 12 հրճագագիր, որոնցից 12 կոնվենցիա, որոնցից 10 դրանք բոլորներ գործող են։ Շրջանառության մեջ են եւ գործող են։ Դրանցից մեկը 5-րդը չեզոք պետությունների եւ չեզոք անձանց իրավունքների եւ պարտավորությունների մասին ցամաքային պատերազմի ժամանակ։ ՀԱԳ-ը 18 հոկտեմբեր 1907 թվականին չեզոքության հրճագագիրը որոշակի հնարավորություններ է տալիս պատերազմի ժամանակ չեզոքություն հայրարած կմբավորումների և պետությունների ինքնապաշտպանության, անհատական և կոլեկտիվ ինքնապաշտպանության համար։ Միաժամանակ հնարավորություն է տալիս, եթե խոսում է ինքնապաշտպանության մասին, ուրեմն հնարավորություն է տալիս նաև իրականացնելու պաշտպանության համար հարկավոր միջոցներ, զինվելու, կազմակերպելու եւ այլ։ Այստեղ հիշեցման կարգով ուղղակի նկատեմ, որ չեզոքության ոչ անմիջապես կոնվենցիայի դրույթներից, ապա համահունչ կոնվենցիային չեզոքության ճանապարհը ընտրեց նաեւ Լիբանանի հայությունը, Լիբանանի քաղաքացիական պատերազմի ժամանակ։ Չեզոքության կոնվենցիայի պահանջներից մեկը չեզոքության որոշման կայացումը եւ որոշման փաստաթուղթը ուղարկում է Նիդերլանդների կառավարությունը։ Երբ մենք կայացրինք որոշումը եւ համապատասխան գործողություններ կատարելով ուղարկեցինք Նիդերլանդների կառավարություն, կոնվենցիայի մեջ նշված է, որ 60-օրյա ժամկետում ավտոմատ երբով որոշումը գործողության մեջ է մտնում։ Երբ մենք վերադարձանք եւ հաշվարկ կատարեցինք, թե մեր 60-օրյա ժամկետը երբ է ավարտվում, մեծ ուրախությամբ ու զարմանքով նաեւ նկատեցինք, որ 60-օրյա ժամկետը կայացրած որոշման ավարտվեց 2011 թվականի մայիսի 9-ին, ինչը հավելյալ մեկ փաստարկ էր, որ մենք մեր գործողությունների մեջ ճիշտ ուղղության վրա ենք գտնվում։ Չեզոքության որոշման հետ կապված մեր պատկերացումներով միջին հնարավորություն կա այսօր այդ գործիքը եւ մեխանիզմը այդ կոնվենցիայի դրույթները օգտագործելու միջոցով հնարավորինս բարձր մակարդակով ապահովել մեր ձավոր արևելքի, մեր հայրենակիցների անվտանգությունը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Փաշաբեյան։ Գիտեմ զանգորները կային, մի քանի ռոբեններ անցած ձեր զանգերը պիտի ընդունին, նախ սկիզբը պիտի հարցումներ պատասխաններ ունենք, վերջ պիտի անցնենք ձեր, գիտեմ որ համայնքի մեջ կան անձնավորություններ, որոնք հարցումներ ունին, պիտի դանք ձեզ այն, բայց ներկայիս մոտավորապես 10-15 ռոբե վերջ պիտի սկսենք ձեր հերացայները առնել։ Բարոն Ղազարյան, ուրեմն բավականին լսեցինք լավ ներկայացումները, իսկ քալիք շապատներու համար այստեղը website մը գա, որ մենք արդեն էկրանի վրա դրածենք, westernarmeniaelection.org, էկրանի վրա գնա, գնա, որ մասին քիչ մի փաստադրեն։
Ես կուզենայի նաև մեր մյուս հյուրին ձայնի իրավունք տային, պարոն Հաճյան, ներկայացներ նաև ուրախնդիր հարցը, Արևմտյան Հայաստան պետության բարձրագույն որիս դիր մարմնի ձևավորման հետ կապված, լսենք պարոն տեր Սարգսյանին, որը ղեկավարում է այդ հատուկ հանձնաժողովը, որից հետո մենք կանդրադառնայինք նաև ձեր բարձրացրած հարցի։ Պարոն տեր Սարգսյան, այսօր մենք գնում ենք իրավական ճիշտ ճանապարհով, և յուրաքանչյուր պետություն պետք է ունենա իր բարձրագույն օրենսդիր օրգանը, իշխանության բարձրագույն մարմինը, և դա պիտի ձևավորվի։ Ձևավորման աշխատանքների համար դուք որպես պատասխանատու խնդրում եմ հանրությանը ներկայացնեք, մեր համայնքին ներկայացնեք, թե ինչ աշխատանքներ են կատարվել և ինչ պիտի կատարվեն, և կուզենայի, որ հենց ձեզանից լսեին մեր համայնքի ներկայացուցիչները, համեցեք, լսում ենք ձեզ։ Շնորհակալություն, պարոն Ղազարյան, ես կուզենայի ներկայացնեի այդ մեր հիմնական աշխատանքները, իհարկե այդ ուղղությամբ, և ասել, որ դեռ 2012 թվականի նոյեմբերի 30-ին Արևմտյան Հայաստանի հայերի 5-րդ վեհաժողովի ժամանակ ընդունվեց հատուկ որոշում Արևմտյան Հայաստանի խորհրդարան ձևավորելու մասին, և այդ ժամանակվանից Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդը, Արևմտյան Հայաստանի կառավարությունը և նորաստեղ Արևմտյան Հայաստանի ազգային ժողով ձևավորող հանձնաժողովը, ստանձնելով Արևմտյան Հայաստանի պետական համակարգերի կազմավորման և ստեղծման մեկ հայերի գոյության ու ինքնության պահպանման, Արևմտյան Հայաստանի տնտեսության վերականգնման ու վերաշինության պատասխանատվությունը հայտարարեցին, որ առաջինը ստեղծել Արևմտյան Հայաստանի ազգային ժողով խորհրդարան, որն իրականացնելու է հայության ուժերի համախմբումը, հենքային համարել հայկական հարցի, այդում հայոց պահանջատիրության լուծման է խնդրում ազգային միասնություն և հայոց անժամկետ իրավունքը, և ընդունել մեկ բանաձև, հայ ժողովուրդը պետք է ապրի ինքնաբավ, իսկ ապագայում մեկ միասնական և անկախ հայոց պետության կազմում։ Եվ առաջ այդ հարցում մենք առաջնորդվում էինք Արևմտյան Հայաստանի հայերի ազգային խորհրդի պաշտոնական առաջինը երկու հիմնական փաստաթղթերով, հրճակագրերով, դա 2004 թվականի դեկտեմբերի 17-ի հայտարարություններ այդ Շուշի քաղաքում, և Արևմտյան Հայաստանի հայերի իրավունքների մասին հրճակագիրը, որը ընդունվեց 2007 թվականի հունվարի 20-ին։ Առաջին դարի, երկրորդ Արևմտյան Հայաստանի վտարանդի կառավարության ստեղծման 11 թվականի փետրվարի 4-ի և Արևմտյան Հայաստանի պետական համակարգի մասին որոշումները, որը ընդունվեց նույն 11 թվականի մարտի 2-ին։ Եվ երրորդը, որի մասին ես նշեցի, դա 2012 թվականի նոյեմբերի 30-ի Փարիզում կայացած հայերի 5-րդ վեհաժողովի որոշումը խորհրդարանի մասին, և այդ դրա հիման վրա հրճակվա, որ մի կարևոր բան է պետք նշել, որ նկատի առնելով այն փաստը, որ հակառակ մարդկային բարոյականության և ցանկացած իրավունքի ճանաչելու հայոց իրավունքները բնորան հայրենիքի նկատմամբ, Թուրքիայի իր հաջորդ կառավարությունները, դրանք սուլտանական, երիկթուրքական, քեմալական 1894-23 թվականներին իրականացրել են հայերի ցեղասպանություն և բռնագաղ, որի միջոցով աննախադեպ փոփոխվել է ազգագրական
պատկերը տարաշրջանում, հայկական լեռնաշխարհում, իսկ հետագայում կրճատվել հայերի թիվը բռնագաղթված տարածքներում եւ որպես ճակերտներում ասենք հավելավճար այդ կառավարությունները իրանց հանցագործությունների դեմ խախտելով այն ազգագրությունների միջև բնական հարաբերությունները արևմտյան Հայաստանում եւ նկատի առնելով վերահիշյալ ողջ իրողությունը, մենք այդ ժամանակ հրճակեցին, որ արևմտյան Հայաստանի ազգային ժողովը իրավասությունը, ես նշում եմ, արևմտյան Հայաստանի խորհրդարանի իրավասությունը տարածվում է ինչպես արևմտյան Հայաստանի պետության քաղաքացիների, այդպես էլ արևմտյան Հայաստանի բռնագրված երկրամասի, արևմտյան Հայաստանի իրավական դե ֆակտո եւ փաստական դե տեսկները իրավական դե յուրե եւ փաստական դե ֆակտո տարածքների վրա հասկանալի է։ Հետո ես կշարունակեմ իհարկե խոսք տակ, ինչի նկատի ինչ ունենք դրա տակ եւ ինչ փաստեր տարածքներ եւ փաստաթղթերը հիմնական որի հիման վրա ստվավ այդ աշխատանքը։ Անպայման ժամանակ պիտի դրվի, բայց ես որ չափ որ հասկացա ծեր փաստադրելով եւ բարոն Փաշաբեզյանի փաստադրելով ինքնիշխան կառավարությունը ոչ մեկ կառավարություններու ցերքի տակ չի շխված, այսինքն այդպես է բարոն Ղազարյանն էս այդպես հասկացա գարձեն։ Այո, ճիշտ եք հասկացել։ Ճիշտ եք հասկացել, որը ոչ թե գահվածել Ամերիկայի քաղաքականությունն կամ ռուսական, այլ ինքնիշխան ազատ։ Այո, այո, արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդը, ինչպես նաև վտարանդի կառավարությունը, վարում է ինքնիշխան անկախ քաղաքականություն եւ ինչպես նշեց վարչապետ մեր Տիգրան Փաշաբեզյանը, ղեկավարվելով Չեզոքության կոնվենցիայով։ Ես կուզենայի մի հարցադրում կատարել, որը ներկայացրել են, հարցը ներկայացրել են մեզ եւ այդ հարցին կուզենայի, որ պատասխաներ վարչապետ Տիգրան Փաշաբեզյանը։ Պարոն Փաշաբեզյան, նման հարցադրում է կատարվել. հայկական ավանդական կուսակցությունները եւ կազմակերպությունները որևէ ձեւով կապ ունեն, աջակցում են այս աշխատանքներին թե ոչ, եթե այո, ինչպիսիք են դրանք, խնդրում եմ ներկայացնեք։ Շնորհակալություն։ Բանն է, որ մենք ինչպես քիչ առաջ նշեցի, մտահոգություններից ես սպառնալիքներից մեկնած ընտրեցինք առաջընթաց եւ որոշակի մի ճանապարհ, մի ուղի մեր դեմ ուղված բազմաթիվ սպառնալիքներից մեկին դիմակայելու։ Եվ քիչ առաջ ավելոր չի լինի, որ կգնեմ սպառնալիքներ, որոնք ուղված էին արևմտյան Հայաստանին, սպառնալիքներ, որոնք ուղված էին մեր ծաղուր արևելքի հայությանը։ Այսօրվա իրականության մեջ եւ հին կուսակցությունները, պատմություն ունեցող կուսակցությունները եւ նոր կուսակցությունները այս պահին համախմբված են առավել չափով Հայաստանի Հանրապետության Արցախի խնդիրների, իրողությունների շուրջ։ Այստեղ նշեմ նաեւ, որ Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի եւ մեր ձևաչափի մեջ բազմաթիվ մեր ընկերներ նույնպես անցած են Արցախյան ազատամարտով, Արցախյան ազատագրական պայքարի մասնակցել են, նրանցից մեկը օրինակ Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի նախագահ Արմենակ Աբրահամյանը։ Այն փաստը, որ մենք առաջընթաց այս ճանապարհը անցանք եւ այս ուղղությունը նկատեցինք որպես կարևոր ուղություններից մեկը, սպառնալիքներից մեկը, որ ուղղված էր Հայաստանի միավորությանը, եւ որոշեցինք այս ուղղությամբ չեզոքացնելու աշխատանքներ տանել եւ մեր իրավունքները պաշտպանելու աշխատանքներ տանել, հնարավորություն չտվեց առավել մեծ չափով մտնել հարաբերություններ եւ բանակցությունների մեջ հայկական գոյություն ունեցող ներուժի հետ։ Այդ աշխատանքները մենք սկսել ենք ավելի ուշ շրջանում, դա վերաբերում է 2012-2013 թվականների շրջանին, եւ մենք կարծում ենք, որ մոտ ապագայում մենք հնարավորություն կունենանք այս հարցերի շուրջ ավելի հանգամանալի ներմեջ քննարկումներ ունենալու եւ աշխատանքների տրամաբանական բաժանում կատարելու։ Այս ուղղությամբ կարևոր մեկ խնդիր է կա, Սևրի դաշնակրի իրավաճորդ երկրների խնդիրը,
որը նույնպես առանձին մի աշխատանք է, որի ուղղությամբ նույնպես մենք ժամանակին այդ հնարավորությունները երբ չունեցանք արագընթաց կազմակերպելու, հիմա է, որ անդրադառնում ենք դրան։ Երկու հարցերը կապում եմ ես իրար հետ, որտեղ իրականում աշխատանքների ծավալմանը զուգընթաց այս խնդիրները առաջանալու մեր առաջ, եւ մենք գիտենք, որ դրանք հնարավորությունը կարգավորելու ուղղակի հարաբերությունների, բանակցությունների, քննարկումների ճանապարհն է։ Շնորհակալություն։ Բայց մենք կարծում ենք եւ հավատում ենք, որ այդ դրամաբանական աշխատանքի բաժանումը եւ փոփոխությունը, փոխհամագործակցությունը նույնպես իրականություն կդառնա մեկնած այն մտահոգություններից, որ իրենք նույնպես ունեն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ես կուզեի իսել մեր միևս իշեցնել այդ էկրանի վրա վարը գտեսնակ ուեբսայթի ադրեսը։ Շատ կարևոր է, որ այդ ուեբսայթի մասին մի քանի խոսք փաստադրենք, բայց որովհետև հարցումներ կա, մեկ հատ պիտի երթայի հարցումները, եթե բոլորիդ օքեյ է։ Մեկ հատ մեր համեցեք։ Օքեյ։ Հրամեցեք, դուք եթերում եք։ Այո, բարև ձեզ։ Ողջունում ձեր ամեն քայլը, որը կատարվում է Սարդում, ես ուղղակի իմ հարցս հետևյալն է։ Արդյոք Ռուսաստանը որևէ միջամտություն ունի այս գործընթացին, իհարկե ես դեմ եմ։ Եվ երկրորդը, եթե իշենք նախկինում Հայաստանի տարածքները, որը Կարսի պայմանագրով հանձնվեց Ռուսաստանի միջոցով Թուրքիային, եւ իսկ ասեք, որ Ռուսաստանն է հիմնական մեղավորը այդ հարցում, դրա մասին են եւ պարոն Սարգսյանին անդամ կուսեմ քարտիկ զարգայտել, արդյոք մեր ազգային արդյոք Հայաստանի ազգային ժողովի մեթամասությունը Ռուսամերկը կամ ուրիշը, դե եթե կարելի է դրա մասին մի քիչ բացատրություն չվարարք։ Ես մեկ պատասխան դիտամ, վերջի պիտի խոսքստամ պարոն Արմենյանին եւ պարոն Ղազարյանին։ Առաջի պատասխանս արդեն փաստադրվեցավ ձեր բոլորին չեզոքության հարցատոր մեջ, արդեն պետք է ցեք բոլորը պատասխանը ստանայիք, որ ոչ մեկ պետության հարամանության դակ չէ, այլ ինքնիշխան, մեկ խոսքով, ազատ, անկախ, իսկական հայրենիք, rights-ի վրա, այսինքն իրավական մեր իրավունքներու վրա, human rights-ի վրա, մեր ազգային իրավունքներու վրա, եւ խոսքը սպիտի դան պարոն Ղազյանին եւ պարոն Արմենյանին, որ իրենք փաստադրեն, ապա գանցնենք խոսքը պարոն Դեր Սարգսյանին ու Հարգելի հայրեն, ես փորձեմ պատասխանել ընկերոջ հարցադրմանը։ Հարգելի բարեկամներ, ինչպես գիտեք, Ղարսի պայմանագիրը կնքվել է Ռուսաստան-Քեմալական Թուրքիայի եւ Ռուսաստանի կառավարության միջեւ։ Քեմալական Թուրքիան այդ ժամանակ չէր ներկայացնում Թուրքիա պետությանը, քանի որ ինքը Քեմալը Թուրքիայի պետության ռազմական դատարանի կողմից դատապարտված էր մահապարտժի, եւ նրա ղեկավարած զորաբանակները, այսպես կոչված, հայերիս շատ հատուկ տերմինով ես փորձեմ բացատրել, ղաչաղների մի խումբ էր, որոնք մտել էին բանակցությունների մեջ բոլշևիկների հետ, եւ բոլշևիկների հետ նրանք նենգաբար հայերի թիկունքում ձևավորեցին իրենց առաջիկա ծրագրերը, այն պայմանագրերը, որոնք ի սկզբանե հակասում են բնիկ ժողովուրդների շահերին, այդ պայմանագիրը թեկուզ եւ հայ մասնակցությամբ կնքված լինել, ի սկզբանե առողջինչ չէ։ Առավել եւս, Ղարսի պայմանագիրը հայերի մասնակցությամբ չի կնքվել, հետեւապես Ղարսի պայմանագիրը առողջինչ չէ ի սկզբանե։ Մոռացեք դրա մասին։ Շնորհակալություն։ Բարոն Արմենյան, Փամուլիցեիք։ Մասնավորապես։ Աստիկ Միսերասյան, հրամեցեք։ Հրամեցեք։ Բարի երեկո ձեզ։ Բարի երեկո։ Բարի երեկո ձեզ։ Հարց է դեպյալնա։ Պետրոս ջան, արդյոք այսօրվա Հայաստանի Սերսարքսյանի ֆաշիստական խունտան խառնվում է գործին, թե չէ։ Այդքան։ Բիդի շնորհակալություն։ Բիդի թույլ տամ, որ պարոն Ղազարյանը պատասխան։ Ես պատասխանեմ այդ հարցին։ Հարգելի բարեկամներ, ուրեմն մեզ ծանոթ մի վայրակ ցեղախմբի ասույթ կա։ Մշտապես ասել են, եւ դա մեզ ծանոթ է, հայի վերջին խելքը մերը լիներ։ Եկեք հետ այսու մենք հայի վերջին խելքով մտածենք եւ գործենք։
դուրս չտանք էմոցիաներին եւ լինենք ավելի ողջախոհ, լինենք ավելի շրջհայաց։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության, Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի եւ կառավարության աշխատանքներին որևէ այլ պետություն, որևէ այլ իշխանավոր չի միջամտում եւ չի խառնվում։ Աշխատանքները իրականացվում է ազգային խորհրդի վտարանդի կառավարության ձևաչափով եւ այդ աշխատանքները մենք դարձնում ենք թափանցիկ, մեր հերուստա հաղորդումների ընթացքում մենք հասու ենք դարձնում մեր ունկնդրին։ Բայց եկեք մի փոքր ես ուզում եմ անդրադարձ կատարել այդ խնդրին։ Արևմտյան Հայաստանի Վիլսոնյան սահմաններով Հայաստանի խնդիրը դա մեր խնդիրն է, սփյուռքահայերիս խնդիրն է։ Հայաստանի Հանրապետության իշխանավորներին մենք եկեք ազատենք այդ խնդրի լուծման պարտականությունից, որովհետև Հայաստանի Հանրապետության իշխանությունը դեռևս խնդիր ունի Լեռնային Ղարաբաղի հետ կապված։ Լեռնային Ղարաբաղի հետ կապված խնդիրը դարձյալ բարդ է, դարձյալ ուզում է ճշգրիտ լուծում ստանալ։ Հետևաբար Հայաստանի Հանրապետության իշխանությունը զբաղված է եւ ծանրաբեռված է այդ խնդրով։ Արևմտյան Հայաստանի, Արևմտյան Հայաստան պետության ձևավորման հարցում լինելու ենք մենք, մենք ենք դնելու մեր ձեռքը մեր ծնկին եւ կանգնելու մեր ոտքի վրա։ Շնորհակալություն։ Բարոն Փաշաբեզյան, գարձեմ ցայն գուզեիք։ Այո, այո, լրացում ունեմ։ Շնորհակալություն Բարոն Հաջան։ Սիրով։ Մշտապես այս խնդիրը կա, մշտապես կգնելու եմ, եւս լրացումը կարեւոր է եւ հարցումների համար շնորհակալություն անշուշտ։ Խնդիրը հետեւյալն է։ Մենք որ ճանապարհ ընկանք, մենք ընդրեցինք մեզ համար գործունեության ազատ կամքի, ազատության, ազատ մտածելու, ազատ լինելու հանգամանքը, կարևորեցինք սա։ Խոսքս Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդին է վերաբերում, խոսքս վերաբերում Արևմտյան Հայաստանի կառավարությանը եւ շուտով մեր ձևավորելիք Արևմտյան Հայաստանի խորհրդարանը, ազգային ժողովի խորհրդարանը։ Այլ ճանապարհ չկա իսկապես հետապնդելու համար մեր անժամացելի, անպայմանելի եւ կատարման համար պարտադիր իրավունքները։ Ընդդրեցինք պետական լծակները, որպեսզի կարողանանք հավասարի պես հարաբերվելու աշխարհի հետ, որտեղ միջազգային ընկերության հետ հարաբերվելիս նախորդ տարիների փորձը ցույց տվեց, որ երբ մենք հարաբերվում ենք իրենց հետ հասարակական, քաղաքական կազմակերպությունների ձևաչափերով կամ կրոնական, դրանք որոշակի արդյունքների չեն հանգեցնում։ Եվ նկատի առնելով նաև այն հանգամանքը, որ հայոց պետական այսօր պետություններից մեկը, Հայաստանի Հանրապետությունը, ծանր իրավիճակի մեջ է հայտնված, բարդադրված պատերազմի, շրջափակումների, նաև ներքին մեզ քաջացանոց խնդիրների պատճառով, մենք որոշեցինք ընդանալ պետական Արևմտյան Հայաստանի կառավարության ձևաչափով, հիմնվելով Արևմտյան Հայաստանի հայերի քաղաքացիության ինստիտուտի վրա, որը մեզ հնարավորություն է տալիս կազմակերպելու այս աշխատանքները, ձևավորելու այս ամբողջ պետական ինստիտուտները։ Ես առաջարկում եմ եւ խնդրում եմ մեր հայրենակիցներին մշտապես նկատի ունենալ այն հանգամանքը, որ մենք գնալու ենք ազատության, անկախության, ինքնիշխանության ճանապարհով, եւ մեր բոլոր հարաբերությունների մեջ մենք ապավինելու ենք մեր ազատ մտքի, ազատ կամքի, ազատ գործունեության արդարադրությանը։ Այսքան էի ուզում ասել, այդ ճանապարհը այդպես ենք շարունակելու, կարող են նույնիսկ հարցեր չտալ, ինչ հնչում են, հաճախ է հնչում այդպիսի հարցեր, իսկ որ պետությունն է կանգնած ձեր թիկունքին, իսկ կան ուժեր, որոնք կանգնած են ձեր թիկունքին։ Անպայման։ Ես այդ այո, այդ հարցերն էլ շարունակելու եմ, եւ այսօր հիմա ես ամենայն պատասխանատու ձևով կարող եմ ասել, որ մեր թիկունքին կանգնած են մեր նահատակները, մեր թիկունքին կանգնած են մեր իրավունքները,
մեր թիկունքին կանգնած է մեր ազատ կամքը պաշտպանելու հայության եւ Հայաստանի իրավունքները հնարավոր բոլոր ասպարեզներում, բայց հատկապես այս ասպարեզում, որովհետեւ ես կրկնում եմ, աշխատանքի դրամաբանական բաժանում այնուհանդերձ կատարվելու է, որովհետեւ յուրաքանչյուր ունենալու է ծանրության եւ պատասխանատվության եւ իրականացման համար պարտադիր աշխատանքի ու գործունեության իր ոլորտը եւ իր շրջանակը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ես միտած եմ մեկ հարցի վերջին, պիտի սկսին խոսին։ Հրամեցեք, որով շատ հերացաներ կա։ Հրամեցեք։ Ձերերը ստացուցը ծածուցեք եւ հրամեցեք։ Բարո, բարո ձեզ։ Հրամեցեք։ Հարցը ուզում եմ ուղղեմ պարոն Ղազարյանին։ Հրամեցեք։ Պարոն Ղազարյան, ես ձեր արծաթ խաղաղ, իհարկե Հաջանի հաղորդումները բոլորը ուսուցում եմ, ես ձեր արծաթ խաղաղությունից մի եզրակացություն արեցի, որ ճիշտ եք ասում, միամտություն կլիներ թույլ ուժերով, ես հարցը շնորհակալապես ես հարցի լուծում տալու։ Հիմա գիտեք ինչ կա, Փաշաբեզյանը լսում է, ես բազմից անգամ ասացել եմ, ոչ խուլ ասացեց հատետ ունի Արապատյանը, ինչի՞ չէ սեկուստագործի մետ ուզը, ամեն անգամ ներկայացնում եք Հայաստանի, Հայաստանի կարողացին տոտ չարվի, հիմա Արապատյանը խուլ Ձերով հիմա պիտի պատասխանեմ, պիտի թույլ տամ պարոն Ղազարյանը պատասխանեմ, որովհետև այդ պատետները պարոն Ղազարյանին կողն են, ինքը պիտի թույլ տամ, հրամեցեք։ Հարգելի բարեկամներ, ես նախորդ հաղորդման ժամանակ հայտարարեցի, այսօր ևս մեկ անգամ հայտարարում եմ բոլորին, որեմ Հայաստանի վտարանդի, Արևմտյան Հայաստանի վտարանդի կառավարության դռները բաց են բոլոր համագործակցողների համար, մենք օգտվում ենք Արապապյանի աշխատություններից, մենք օգտվում ենք նրա խորհրդատվությունից եւ Արապապյանի այն տիտանական աշխատանքը, որ նա կատարել էր, այսօր մեր սեղանին է եւ մենք այդ փաստաթղթերով աշխատում ենք նրա կողմից իրավական եզրահանգումները, իրավական եզրակացությունները մենք օգտագործում ենք մեր աշխատանքներում։ Շնորհակալություն։ Ես կուզենայի շարունակել մի խնդրի շուրջ, ես տեսնում եմ, որ մեր ժամանակը կարող է չբավարարել, հետևապես այս հարցը ուզում եմ նորից բարձրացնել, ինձ բազում հարցեր են եկել գաղթի հետ կապված, Հայաստանից արտագաղթի հետ կապված բազում հարցեր են եկել։ Հարգելի բարեկամներ, նորից ես թող չլինի կրկնվել, բայց պարոն Ղազարյան, մեկ վարգան բիլիներեք խոսքը շապարով կդրեմ, ես պիտի հարցնեի մեր պրոդյուսերներուն, եթե կարողենք այսօր կես ժամ ավելցնենք Աշյոն, եթե կարողենք կես ժամ ավելցնենք, ինձի սայն նրեք լույսով, որ կարողանամ գիտնամ պատասխանենք, գողորոշեմ ինչպես պիտի պատասխանենք, հրամեցեք։ Ես ուզում եմ նորից վերհիշել անիծյալ Ղարաբեքիրի խոսքը, որեմ Ղարաբեքիրը, թուրքական բանակի այդ փաշան, հայտարարել էր, որ հայերի համար պետք է թողնվի այնքան տարածք, որ այդ տարածքում հայը չկարողանա ապրել եւ բարգավաճել։ Ահավասիկ ներկայիս Հայաստանի Հանրապետությունը եւ Արցախի Հանրապետությունը երկուսն էլ լեռնային երկրներ, երկուսն էլ փակ սահմաններով, երկուսն էլ ունեն ընդհանրապես երկու պատուհան դեպի Պարսկաստան եւ դեպի Վրաստան։ Վրաստանի ճանապարհը ժամանակ առ ժամանակ փակվում է, ինչ-ինչ պատճառներով նաեւ ձեզ է հայտնի, ռուս-վրացական հարաբերությունների պատճառով, ձմռան պատճառով, որովհետեւ Լարսի անցակետով, նրանից հետո լեռնային հատվածներով անցնող ճանապարհը հաճախակի փակվում է։ Դրա համար ուրախնդիր հարց է դարձել այսօր Վիլսոնյան Հայաստանի ստեղծումը, ուրախնդիր հարց է դարձել Հայաստան պետության համար ճանապարհ բացել դեպի ծով, Հայաստան պետության սահմանները բացել փակ սահմանների մեջ, ով էլ որ ղեկավարեր այդ երկիրը, այդ երկիրը չէր կարող ապրել։ Պատկերացրեք մի բան, եթե դուք ապրում եք մեկ սենյականոց բնակարանում, եվ ուզում եք ունենաք
5 եւ ավելի զավակներ, չեք կարող ապրել տարածքը չի բավարարում։ Հայաստան պետության տարածքը նորմալ կենսապահովման պայմաններ չունի հայ ազգի համար։ Եվ այս կանոններով, այս տրամաբանությամբ Վիլսոնը պատճառաբանեց իր կողմից գծած սահմանը Հայաստան պետության համար։ Հայաստան պետության համար անհրաժեշտ են ելք դեպիցով։ Բայց դուք գիտեք, որ մենք դա չունենք։ Ապահովում ենք Վրաստանում, հարևանի տնով ենք մենք ապահովում։ Ուրեմն, հարգելի բարեկամներ, եկել է մի իրավիճակ, որ արևմտյան Հայաստան պետության ձևավորումը կլուծի ողջ հայության խնդիրը։ Եվ դրա համար մեզ անհրաժեշտ է միաբանվել, եւ դրա համար մեզ անհրաժեշտ է բռունց դառնալ։ Ինչու՞ չէ, այս պահին իրավական հարթության մեջ մեր երկրորդ սարդարապատն է։ Եկեք բոլորս միաբանված լծվենք այս սուրբ գործին։ Եվ ես գնամ ավելցնեմ, ինչպես որ այս վերջի քանի շաբաթները Ադրբեջանի կողմերը դեպի Հայաստան ռմբակոծումներ, գրագոցներ, Հայաստանի սահմանը ներս։ Իհարկե, շատ կարևոր է, որ այս բոլորը մենք քիդացենք, եւ որովը ասի Փարսակույն բայկար մնա, որ պետք է մղենք։ Եվ երկրորդը, եւ որ գտեսնանք այսօր Թուրքիո կեցվածքը, ինչպես կուզե արակացնել քյուրդերու ճանաչումը, միապանությունը քյուրդերու, ադի մեզ վնաս է Աբաքայի արումով Թուրքիա եւ ակնալոջինը, եւ ոչ թե հայկական հողերը։ Այո, շատ ճիշտ եք, արդարացեք, պարոն Հաճյան։ Այսօր օրը խնդիր հարց է Քրդստանի ստեղծումը, քրդական պետության ստեղծումը։ Եվ Թուրքիան շատ բացասարի գոմ է։ Ես ուզում եմ նաև ունկնդիրներին տեղեկացնել, որ Ռեջեփ Թայիփ Էրդողանը, որ երբևիցե Քրդստան եզրույթը չէր արտաբերել, եւ այդ եզրույթը արտաբերելու համար Թուրքիայում դատապարտվում էին մարդիկ, այսօր ինքն է այդ եզրույթով համեմել իր ճառը, եւ Իրաքի ինքնավար Քրդստանի ղեկավարի հետ հանդիպման ժամանակ, Մասուդ Բարզամիի հետ հանդիպման ժամանակ նա օգտագործել է Քրդստան եզրույթը։ Հետևապես, եթե աշխարհակահաղական այս ժամանակահատվածում կա մի իրավիճակ, երբ դարձյալ հայի խնդիրն է շոշափվում, դարձյալ Հայաստանի խնդիրն է շոշափվում, եթե պիտի ստեղծվի քրդական պետություն, ապա պիտի ստեղծվի նաև Վիլսոնյան Հայաստանը։ Եթե ոչ, դրա տերը առավետ կդառնան այլ ցեղեր, ցեղախմբեր, որոնք եկել եւ զավթել են մեր բնորանը մեզանից։ Բարոն Ղազարյան, եւ ես գնամ ավելցնել, եթե այս հարցը մենք չգրցանք լուծել, ժողովուրդը չգրցան միապանվել, եւ իրոք այս հարցը չգրցանք լուծել, Աբաքայի մեծ պատերազմը պիտի թափի Հայաստանի գլխին։ Այո, եւ որ հասկի գլխին։ Այո, եւ ընդհանրապես շատ մոտակայ ադեններ են, եւ կպատրաստվի գոր այդ պատերազմը։ Այսի մեզ համար միացման միակ գերմն է, որ պետք է մենք միանանք եւ արշավենք թեպի հաղթանակ։ Այո, համաձայն եք, պարոն Արմենյան։ Իհարկե համաձայն եմ։ Ես իմ խոսքում նշեցի, Սարդարապատը 18 թվականին Սարդարապատը դա ոնը համահայկական պայքար էր, միաբանության մի գեղեցիկ օրինակ։ Եվ ազգը, ժողովուրդը դուրս եկավ եւ կռվեց Թուրքի դեմ եւ նրա դեմն առավ։ Այս պահին մենք իրավական դաշտում երկրորդ սարդարապատ ենք ապրում։ Հիմա մենք ավելացուցինք 30 րոպե եւս այս հաղորդումին բարոն Բաշաբեզյանը, բարոն Դերսարքիսյան եւ բոլոր անոնք, որ մեզ գտնեն, 30 րոպե կարողացանք ավելցնել, որովհետեւ բավականին խոսելիք բաներ կան։ Ես գրնամ ասել, որ սիրելի արդյունքներ, շատ կարեւոր է, որ մենք մեր բոլոր անհատական քաղաքապարախոսական ոչ թե ասկային, ռուսական քաղաքապարախոսական բաները մեկում տնելով փարսանանք մասիսները այդ քաղաքապարախոսության մեջ, որ մենք ենք ցերկ-ցերկի դալով ու հաղթանակի երթալու, այսինքն ի՞նչ քաղաքապարախոսության որ մեջ ես, մենք բոլորս նույն պայքարի մեջ ենք, անգախ ազատ միացյալ հայրենիք բոլորիս համար։ Մենք բոլորս ադոր համար պայքարած ենք։ Ես կհիշեմ 1980 թվականներուն, երբ որ ցույց եկել էին, մենք արևմտյան Հայաստան կբահանջեին, եւ հավասիկ ժամանակ եկա, որ մենք բոլորս միանանք այդ խմբի շուրջ, այդ միտքի շուրջ։ Եթե ոչ
Այսօր Թուրքիայի որ լրակրական աղբյուրները կգարտակ, կտեսնակ արդեն ուզեն բորդերներ բանալ ճանաչել, այսինչ բորդերը կամ այդիչ սահմանները, արդեն այդ խև կատակություններ կուզենենել և ոչնչացնել, եթե մենք չի շարժեցան, իրենք արդեն շարժող են հաջողած գլան, ես կարծիքով, այդ ճիշտ ադոր համար պետք ունենք մենք բոլորս մասնակցելու և քաղաքացի դառնալու Արևմտյան Հայաստանին, մարդիկ կան, որոնք կսեն, որ ինչի համար քաղաքացի, արդյոք պիտի travel ունենք, պիտի ճամփորդենք Թուրքիա, որ Արևմտյան Հայաստանի վիզայով պիտի ճամփորդենք, գիտեք, այդ խև կատակություններն ար պետք չի կայելևս ներում, ասի ասկային շարժումն է, մեր ասկը կանգնած է, եթե չեք հավատար, ես նորեն գրկնեմ, մեր ասկը կանգնած է այսօր մահվան եզին, եթե մենք չի միապանվենք և ոտքի չի կանգնենք, իդյալական պատերազմի չի մասնակցինք, առաջ չերթանք, մենք պարտված ենք, եթե մենք մեր իրար թեն պայքարինք և այս կամ այդ պայքարներու մեջ մեղենք մենք մեզ, թշնամին արդեն մեզ գուզե տեսնալ այդ պայքարներու մեջ, հիմա ժամանակը չի ադոր, ժամանակը նա մենք բոլորս միապանվենք, Փարսակույն Սուրբ Քաղաքապարի Շուրջ, Հայգազունի Քաղաքապարի Շուրջ, որ մենք անկախանանք և ունենանք ինքնիշխան կառավարություն, ինչպես Ջորջ Թութունջյանի երգը գսեր, երբ պիտի տեսնանք հայ իշխան, ահա Վասիկ այդ խոսքը, պարոն Արմենյան խոսքը սկզբից դամ, Ադիներու մասին, ուրեմն, ելնելով այն իրողությունեն, թե Արևմտյան Հայաստանի վզարանդի կառավարությունը և Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդը իրենց գործունեությունները հիմնավորված են իրավապանական և իրավագիտական հիմքերու վրա և ըստ միջազգային օրենքներու համապատասխան և որովհետև Արևմտյան Հայաստանի քաղաքացիության քարտ ստանալը նույնպես պետք է որ լա այդ միջազգային ըստ միջազգային օրենքներու պահանջներուն և ստայնը մենք ձեռնարկեցինք որոշ աշխատանքներ և պատրաստեցինք համապատասխան միջազգային իրավագիտական հիմքերու վրա հիմնավորվելով և ըստ միջազգային միացյալ ազգերու գազմագերպություններու պահանջյալ ձևին որոշեցինք և պատրաստեցինք և ես մի քանի օր առաջ հանձնեցի Արևմտյան Հայաստանի արտաքին գործերի պատասխանատու պարոն Արամ Մկրտչյանի, որպեսզի ինքն իր կարգին հանձնի Արևմտյան Հայաստանի կառավարության և ազգային խորհրդին և վերջնական approval-ը, այսինքն ընդունելությունը, հավանականությունը ստանցնել և վերադարձնել մեզի, որպեսզի մենք իրավասություն ունենանք ու ստանամ պատրաստվենք գործելու։ Եվ ինչպես որ խոստացած էինք, որ մոտիկ ավակայան 1-2 ամսվա ընթացքին բոլոր անտիմորները արդեն խորհրդերամ սկսան քալ և դիմել, շատեր դիմած են արդեն ու շատեր դիմելու վրա են, այնպես որ ինչ որ խոստացած էինք, պիտի ըստ պահանջին ներկայացվի անդամակարտերը Արևմտյան Հայաստանի քաղաքացիական ID քարտերը, ոչ թե պասպորտ կամ citizenship կամ ուրիշ ձևի տարբեր ձևի անցակիրներ կամ փաստաթուղթեր, ուղղակի Արևմտյան Հայաստանի քաղաքացիություն։ Հրամեցեք, այո, հրամեցեք, բարև ձեզ, իսկապես շատ գնահատելի, շատ ուրախ լուր է, այո, այո, հրամեցեք, և անմիջապես միտքը գտնա, չեմ ուզեր իրավական և այլն բարեր գործածել, բայց որ վաղը կամ մեկ տարի հետո կամ երկու ամիս հետո ուրիշ խումբ մյել է և ասե մենք ալ կպայքարինք որ, ես ադոր պատասխանը քեզ չեմ գրնարդալ, որովհետև քու հարցուցած պատասխանը այդպիսի հարցում մնե, որ գրնա ոևը մեկ, այսինքն, վաղը միսօր Ամերիկայի կառավարություն մի էլ է, ասելով մենք ալ Ամերիկայ ենք, ադոր ինչ պատասխան պիտակ, ուզեի թուք ինձի պատասխան տակ, այդպիսի հարցում ես չեմ լսած, և չի կարելի այդպիսի հարցում դա, շատ պիտներեք, հրամեցեք պարոն Ղազարյան։ Ես բոնը, ընկերոջ հարցին պատասխանեմ գուց է, պարոն Հաճը, Արևմտյան Հայաստանի պետությունը ունի վտարանդի կառավարություն և ունի բարձրագույն մարմին ազգային խորհուրդ, այդ խումբը, այդ
ընկերները, այդ անձինք, ովքեր կուզենան Արևմտյան Հայաստան պետության վերակերտման գործին մասնակցելու, Արևմտյան Հայաստանի վտարանդի կառավարությունը և Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդը նրան այդ հնարավորությունը կտա, թող համագործակցեն մեզ հետ։ Գարձիկովս իր հարցումը ավելի եթե զատխում մստեղծեն և աշխատին, ասիք կուսակցություն չի ստեղծի Վիրգոր, որ հանգարձակի նոր կուսակցություն մեն մեջտեղ էլավ և միս կուսակցության թերը սկսավ գադրել, ադոր մասին չէ խոսքը, այս խոսքը կառավարության մասին է, որ արդեն ստեղծված է և քորձի մեջ է և ճանաչված է տարբեր-տարբեր երկիրներեն կամ տարբեր խմբերեն և 15 տարվա կյանք ունի, որ արդեն բայկարի մեջ է այդ առումով, այդպես ենք։ Ես փորձեմ լրացնել, ուրեմ խնդիրը կայանում է նրանում, որ 2011 թվականի հրճակվեց Արևմտյան Հայաստանի վտարանդի կառավարություն և Արևմտյան Հայաստանի վտարանդի կառավարությունը դա պետական ինստիտուտ է, պետության գործադիր իշխանությունն է, պետության գործադիր մարմինն է, ազգային խորհուրդը բարձրագույն մարմինն է, ձևավորվում է խորհրդարան, Արևմտյան Հայաստանի խորհրդարան, խորհրդարանը բարձրագույն օրենսդիր մարմինն է, ձևավորվում է, ձևավորման փուլում է նաև իշխանության մյուս օղակը, ուրեմն եթե կլինի են նաև խումբ մարդիկ, որ կհրճակեն Արևմտյան Հայաստանի թիվ երկրորդ կամ երրորդ չորրորդ վտարանդի կառավարություն կամ ուղակի կառավարություն, թող փորձեն անել, Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդը գրանցված է միավորված ազգերի կազմակերպության անվտանգության խորհրդին կից օկոսոկ տնտեսական համագործակցության հանձնախմբում մեկ ձևաչափով և մարդու իրավունքների պաշտպանության հանձնախմբում միավորված ազգերի կազմակերպության որպես բնիկ ժողովուրդների իրավունքների պաշտպանության ձևաչափով, որպես բնիկ ժողովուրդ, մենք արևմտյան հայերս այդ տարածաշրջանի բնիկներն ենք և այդ տարածաշրջանից մենք վտարվել ենք ցեղասպանության ուժով, ցեղասպանության միջոցով, մենք այդ տարածքներից դուրս ենք եկել ոչ մեր կամքով և մենք բնիկներս իրավունք ունենք այդ տարածաշրջանի նկատմամբ և մեր բնիկներիս իրավունքը պաշտպանվում է միավորված ազգերի կազմակերպության կողմից, կա համապատասխան հանձնախումբ և ազգային խորհուրդը նաև այդ ձևաչափով ներկայացնում է Արևմտյան Հայաստանի հայությանը և Արևմտյան Հայաստանի իշխանությանը միավորված ազգերի կազմակերպությունում։ Կասեմ նաև հետևյալը, որ հարևան պետությունների քրդական ինքնավարությունները ճանաչել են նաև Արևմտյան Հայաստանի վտարանդի կառավարությանը հենց այդ սահմաններով։ Շնորհակալություն։ Ուրեմն եկեք ավելի լուրջ հարցումներ տանք, լուրջ ցևի, ոչ թե ժողովրդին կիդակցապար միտքերը մարելու, արդեն 90 տարի է մեր սպյուրքի միտքերը մարել եք, կփավ է այլևս, ժամանակ եկա, որ իսկական քորզի անցնի ամեն մարդ և իսկական, ես պիտի երթամ մեկ հարցումի և պիտի անցնի մեր հյուրերում, որոնք Skype-ի վրա են միջև և մեզ կսպասեն ավելի ճիշտը, ուրեմն անցնինք, հրամեցեք